կազմակերպումը եւ գնա ԵԱՀԿ Մինսկի խմբի լուծարմանը։ Հայաստանը պատրաստ է կատարել այս նախապայմանները, հայտնի է, որ բազմիցս կառավարության անդամները անդրադարձել են այս թեմային։ Հայաստանը միարժեքորեն պատրաստ է կնքել խաղաղության պայմանագիրը, ընդ որում նախապայմաններ որպես ես այդ հնչեցված մտքերը չեմ դիտարկում եւ կարծում եմ, որ կառավարությունն էլ չի դիտարկում։ Ես իմ խոսքում նշել եմ, որ խաղաղությունը այլընտրանք չունի եւ մեր գործողությունները, այո, պետք է միտված լինեն խաղաղության վերջնական հաստատմանը։ Բայց թե ինչ կոնցեպտով պետք է առաջ շարժվենք դեպի խաղաղության պայմանագրի կնքումը, կարծում եմ, որ շատ շուտով արդեն հանրությանը հայտնի կլինի։ Ինչ վերաբերում է սահմանադրության փոփոխություններին, ապա ես բազմիցս նշել եմ, որ մենք աշխատում ենք սահմանադրության նոր տեքստի վրա։ Այս պահին տեքստի մասով, ինչպես նախկինում, մանրամասներ ասել չեմ կարող, բայց շատ կարևոր է մի շեշտադրում, որ այդ տեքստը չի լինելու եւ ուղղակի ի բնե չի կարող լինել գաղտնի եւ ինչ որ պահին հանրայնացվելու է եւ յուրաքանչյուր կետ, յուրաքանչյուր նորմ քննարկվելու է մեր հասարակության ներկայացուցիչների հետ։ Այս դեպքում հարցը այն է, արդյոք կառավարությունը պատրաստ է գնալ։ Կառավարությունը պատրաստ է կնքել, կառավարությունը այս պահի դրությամբ, խնդրում եմ ընդունել իմ ասածը որպես ի գիտություն, այս պահին ես կասեմ հետեւյալը, կկրկնեմ ավելի ճիշտ իմ միտքը, որ նախորդիվ հնչեցրեցի, կառավարությունը պատրաստ է կնքել խաղաղության պայմանագիրը, այո։ Առանց այդ նախապայմանների։ Կառավարությունը պատրաստ է կնքել խաղաղության պայմանագիրը։ Սա ձեր պատասխանն է Ալիևին, տիկին Գալյան։ Կառավարությունը պատրաստ է կնքել խաղաղության պայմանագիրը։ Հաշվի առնելով այդ նախապայմանները, որոնք այնուամենայնիվ առաջ է քաշում Ադրբեջանի նախագահը եւ պնդում է, որ միայն դրանց պարագայում հնարավոր կլինի խաղաղության պայմանագիրը ստորագրել։ Հիմա հարց. հնարավոր է Հայաստանի իշխանությունը արագացնի սահմանադրության փոփոխության հարցը եւ ավելի արագ իրականացնեն այդ փոփոխությունները եւ ոչ թե Եթե խոսքը նոր սահմանադրության մասին է, ապա դա պարզ առաջադրանք չէ, որը կարելի է կատարել 1, 2 կամ 3 ամիսների ընթացքում, եւ դա մասնագետների տևական աշխատանք է պահանջում, եւ ես ժամկետներ նախորդիվ եմ նշել, խոսքը 8-ից 10 ամսվա մասին է, եւ չեմ կարծում, որ նոր սահմանադրության տեքստ հնարավոր է այդ ժամկետից ավելի շուտ ունենալ։ Անկախության հռչակագիրը մնալու Ես ինչպես ասել եմ, որ չեմ կարող այդ մասին որևէ դիտարկում անել, այնպես էլ այսօր կասեմ նույնը եւ չեմ անի որևէ դիտարկում։ Ինչպիսին է, դա պիտի մնա, դա պիտի դուրս գա։ Իմ անձնական տեսակետը համապատասխանում է Սահմանադրական դատարանի տեսակետին, որը բազմիցս քննարկվել է։ Տիկին Գալյան, ազգային ժողովում, որ այս թեմայի վերջը զրույց էինք անում, ասացիք, որ հստակություն դեռ չկա, այս պահին արդեն որոշակի ժամանակ է անցել։ Հռչակագիրը հանելու եւ թողնելու հետ կապված այդ հարցի քննարկմանը հասել եք, թե ոչ։ Ոչ։